Երեքամյա փոքրիկը Գորիսի իրենց տամբակում խաղալիս է եղել, երբ հարձակվել է գայլը։ Տանը ասենք զբաղված է գործում, երեխան միշտ ասենք բակում խաղում է իր համար մեքենայով։ Ով կպատկերացներ, որ կարող է բան լինի։ Երեխեքից ձեներս դուրս եկամ, տեսա մեր ժողովուրդը դրանց չի, որ երեխան մենակ էր դրսում, ասենք թաղամասի բոլոր ժողովուրդը դրսում էին։ Այդ բանը երևի միանգամից իջելա ու ինքը դեմն ա եղել, միանգամից իր վրա է հարձակվել։ Ու այսպես էս վիճակին եկել ենք ասել հիվանդանոց։ Տղայի դեմքը ականջը վիրակապերի մեջ են, նա գայլի հարձակումից միակ տուժածը չէ։ Երեկ երեկոյան Գորիսի հիվանդանոցը գիշատչի ժանիքների տակ ընկած եւս 5 հոգու է ընդունել։ Ժամը 18-ի սահմաններում շտապ օգնությունը տեղափոխել է բժշկական կենտրոն անհետաձգելի բաժանմունք, գայլի կծած վերքերով ծանր վիճակում 1 պացիենտի։ Շտապ օգնության մեքենայով առաջինը հիվանդանոց հասած 72-ամյա տղամարդու վիճակը ծանր է։ Գայլը նրա դեմքի նույնիսկ ոսկրերն է վնասել, հոշոտել փափուկ հյուսվածքները։ Տեղափոխել ենք Երևանի բժշկական կենտրոն, որովհետև այնտեղ դեմքի խոշոր նյարդերի վնասումն է, մեր մոտ վիրահատական միջամտությունը արել է, դիմացոնոտային վիրաբույժը, նույն վերքերը նորից կարել ծանր էր բավական վիճակը։ Դեմքից որ կծել ոսկրեր, բաներ կոտրատվել է այդպես դեմքի ծորին ծնոտի ու փոկել է, այդից կտոր էր փոկել, կծեր փոկել է էլի։ Երևանի բուժկենտրոնում նրան նաև պլաստիկ վերականգնողական վիրահատություն է սպասվում։ Գորիսի բուժկենտրոնի փոխտնօրենի տեղեկացմամբ ծանր վնասվածքներով այս տղամարդուց հետո իրենց մեքենաներով Գորիսի հիվանդանոց են հասել մյուս տուժածները, մարմնի տարբեր հատվածների արյունահոսող վերքերով։ Բոլորը նույնն են ասել՝ գայլեր։ Մեկի վիճակը միջին ծանրության է, էլի բազմակի վնասվածքներ ունի, իսկ մյուս 4-ի վիճակը թեթև են։ Մեր կողմից անմիջապես մոբիլիզացվեց ողջ անձնակազմը, համապատասխան մասնագետները, կարվել են բոլորի վերքերը։ Քարահունջ բնակավայրից մինչև Գորիսի Այգեստան թաղամասը տուժածների սա է եղել գայլի թե գայլերի երթուղին։ Խոսում են, որ տարածքում 3 գայլ է պտտվել, բայց բոլորը միայն մեկին են տեսել, նույնին թե տարբեր են, հայտնի չէ։ 3 հատ գայլ են եղել, գնացել են Օրճանգ նահանգել հարձակվելավրա։ Մարմնի տարբեր հատվածներում վնասվածքներ ստացած այս տղամարդուն գայլը վրա է հասել Քարահունջի իր տամբակում, որդին Բահով մոտակայքում է եղել, այդպես փրկվել է։ Տղաս ասեց պապ գայլա։ Այդ մոմենտը ես ձեռքս գցեցի գաբերանը, որ գաբերանը ես ինգա փոսը։ Նորից հարձակվի ինձ վրա, նորից ես ձեռքս տարա, նորից մտա բերանը։ Տղաս մի քանի անգամ լապատկով խփեց գլխին։ Գորիսի հիվանդանոցի փոխտնօրենի տեղեկացմամբ այսօր արդեն գայլի հարձակումից տուժած 5 քաղաքացիներ, փոքրիկը նույնպես վիրակապերով տուն են գնացել, բայց դեռ բժիշկների հսկողության տակ կլինեն։ Ստացել ու դեռ էլի են ստանալու կատաղության ու փայտացման դեմ պատվաստումներ։ Փոխտնօրեն Հարությունյանը, որ ավելի քան 30 տարի Գորիսի հիվանդանոցում է աշխատում, գայլի հարձակում մարդու վրա չի հիշում։ Այսպիսի դեպք չի մտաբերում նաև Կենդանաբանության ինստիտուտի ավագ գիտաշխատող Մամիկոն Ղասաբյանը։ Նա տասնամյակներ ողնաշարավոր գիշատիչներին, գայլերին է ուսումնասիրում։ Ինչու են այս գազանները բնակավայրեր ու մարդկանց հասել։ Ինչ պրոբլեմ կա այդ գայլի հետ։ Կամ իրան վտարել են, ինքը մենակա մնացել, ու մենակ չի կարող որսանի, այս այդ նույն ոչխարներին մենակ գայլը չի կարող բանանի։ Ուրիշ բան ունի կարա շուն, բռնի շուն ուտի։ Դրա համար մոտիկանում են գյուղերին, գյուղերից են փախցնում իրանց ուտելիքը։ Միայնակ գայլն արդեն իսկ խնդրահարույց է, ասում է մասնագետը, նա կամ ծեր է ու վտարվել է ոհմակից։ Ատամները մաշված, ինքը որ չի կարողանի, իրան խմբից վտարում են, ինքը առանձին է ման գալիս։ Կարող է նաև վտարված երիտասարդ արու լինել։ Ղասաբյանը բացատրում է այս վտարված միայնակ գայլերը որս անել չեն կարող, ոչխարների հոտին միայնակ մոտենալ չեն կարող, մնում են շները, հավերը, մարդիկ։ Տեսանյութում պատկերված այս գայլը, որ սուրում է Գորիսի փողոցներով, ծեր չէ։ Մասնագետը չի բացառում, որ թե այս գայլը, թե մյուսները, որ հարձակվել են մարդկանց վրա, կատաղության վիրուս ունենան։ Սա վտանգավոր վարակիչ վիրուս է։ Վտանգավոր գիշատիչները Գորիսից, Քարահունջից հեռացել են, թե շարունակում են որս փնտրել։ Հայտնի է միայն այն, որ մի գայլ 3 վնասազերծվել է, մյուսները որոնվում են։